Ներկայացնում ենք սեպտեմբերի 9-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ի իր էջում երկու շաբթի ուղիղ եթերի ժամանակ նշել է, որ այս պահի դրությամբ չկա Ամուսարի հանքի շահագործումն արգելելու որևէ իրավական հիմնավորում։ Առնվազն այս պահի դրությամբ մենք չունենք Ամուսարի հանքի շահագործումը արգելելու որևէ իրավական հիմնավորում, բայց հասկանալի է նաև, որ մենք չենք կարող հաշվի չառնել մեր հանրության շրջանում առկա անհանգստությունները։ Մենք չենք կարող ասել հա դե յուրե ոչ մի հիմք չունենք։ Մեր հանրությունն էլ անհանգստություններ ունի, հարցեր ունի, փաստեր ունի, որոնք իդեպ ձեռք են բերվել նաև մեր օգնությամբ եւ աջակցությամբ, մեր աշխատանքի թափանցիկության շնորհիվ։ Մենք չենք կարող ասել այդ ամեն ինչը մեզ չի հետաքրքրում։ Բնականաբար մենք պետք է անպայման հաշվի առնենք հանրության անհանգստությունները։ Մյուս կողմից մենք չենք կարող հաշվի չնստել նաև Հայաստանի տնտեսական հանրության անհանգստությունների հետ, նշեց վարչապետը։ Նա ասաց նաև, որ այս հարցի քննարկման համատեքստում չի կարելի արհամարել Հայաստանի տնտեսության անվտանգության և ընդհանրապես երկրի արտաքին անվտանգության խնդիրները, որոնք նույնպես որոշակի կարևորություն ունեն այս հարցը քննարկելիս։ Սեպտեմբերի 9-ին Սիբիր ավիաընկերության Երևան-Մոսկվա 908 չվերթի ուղևորների օթանավ նստեցման ժամանակ ուղևորներից մեկը հայտարարել է, որ իր ձեռքի իրերում ռումբ կա, սակայն որևէ պահանջ չի ներկայացրել։ Ինչպես հաղորդում է Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեն, այդ մասին տեղեկացման ուղեցույցի համաձայն անհապաղ տեղեկացվել է օթանավակայանի ավիացիոն անվտանգության ծառայությանը և ոստիկանությանը։ Ահազանգ ստանալուց հետո ավիացիոն անվտանգության ծառայության աշխատողների կողմից ուղևորը մեկուսացվել է, օթանավում գտնվող նրա ձեռքի իրերը վերցվել են հսկողության տակ, կատարվել է օթանավում գտնվող ուղևորների իջեցում և ուղևորների նրանց ձեռքի իրերի, ուղեբեռների, բեռի և օթանավի ամբողջական զննում։ Զննման ընթացքում օթանավով փոխադրման համար արգելված առարկաներ, իրեր, նյութեր և սարքավորումներ չեն հայտնաբերվել։ Ուղևորը հանձնվել է Զվարթնոց օթանավակայանի ոստիկանության գծային բաժին, կատարվում է քննություն։ Անկախության օրվա գլխավոր տոնակատարություններն այս տարի տեղի կունենան Գյումրիում։ Այս մասին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը գրել է իր Facebook-ում կոչ անելով հայրենակիցներին սեպտեմբերի 21-ին գնալ Գյումրի։ Սեպտեմբերի 21-ին բոլորով գնում ենք Գյումրի։ Հիշեցնեմ, որ այս տարվանից մեկնարկում ենք անկախության տոնակատարությունների գլխավոր միջոցառումը մարզերում անելու գործընթացը։ Առաջին նման միջոցառումը տեղի կունենա այս տարվա սեպտեմբերի 21-ին Գյումրիում, նշել է վարչապետը։ Հայ խորհրդարանականները երկու շաբթի նիստում հրաժարվեցին օրակարգում ընդգրկել Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջարկությունը քրեական օրենսգրքում լրացումներ կատարելու մասին, որոնցով առաջարկվում է քրեականացնել սեռական ոչ ավանդական կողմնորոշման քարոզչությունը։ Ինչպես նշեց Բարգավաճ Հայաստանի պատգամավոր Գևորգ Պետրոսյանը, ոչ ավանդական սեռական կողմնորոշումը և ոչ ավանդական սեռական հարաբերությունները հայ պետականության հիմնական սպառնալիքներից են։ Նա միաժամանակ նշեց, որ բազմաթիվ երկրներում ծայրահեղ քայլեր են ձեռնարկվում միասեռականության տարածման կանխարգելման համար, մասնավորապես Ռուսաստանում քարոզչությունը քրեականացված է ընդհուպ միջև երկրի արտաքսում, Իրանում ընդհուպ միջև կախաղան։ Բոսնիայի և Հերցեգովինայի ֆուտբոլի հավաքականի գլխավոր մարզիչ Ռոբերտ Պրոսինեչկին հրաժարական է տվել Եվրո 2020-ի ընտրական փուլի շրջանակում Հայաստանից գրած պարտությունից հետո։ Այս մասին հաղորդում է ֆուտբոլն ակուլիչ կղկայքը, հղում անելով Բոսնիայի և Հերցեգովինայի ֆուտբոլի ֆեդերացիայի պաշտոնական կայքին։ Հայաստանի ու Բոսնիայի և Հերցեգովինայի հավաքականների միջև հանդիպումը տեղի է ունեցել Երևանի հանրապետական մարզադաշտում։ Դուբլի և գոլային փոխանցման հեղինակ դարձավ Հայաստանի հավաքականի ավակ և կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը, իսկ հաղթական գոլի հեղինակ դարձավ պաշտպան Հովանես Համբարձումյանը։ Բոսնիացիների կազմում գոլի հեղինակներ դարձան Էվին Ջեկոն և Ամեր Գոյակը, իսկ Ստեպան Լոնչարը գրանցեց ինքնագոլ։ Խորվատ մասնագետը գլխավորել է թիմը 18 հանդիպումների ընթացքում, որոնց ժամանակ թիմը տարել է 7 հաղթանակ և գրել 5 պարտություն։